Այսօրվա խոսքը այսպես են վերնագրել ուխտի դեսպանը, երաշխավորը եւ միջնորդը։ Նախ ինչ ուխտի մասին է խոսվում։ Խոսքը գնում է Աստծո ուխտի մասին։ Աստված այսօր ամբողջ մարդկության համար պատրաստած ուխտ ունի եւ հրավիրում է, կանչում է, որպեսզի մարդիկ իրեն հետ ուխտի մեջ մտնել։ Պայմանագրային իրավական հիմքերի վրա դնեն իրենց Աստծո հետ հաղորդակցությունը հարաբերությունը։ Եվ այդ ուխտը բոլորիս է առաջարկվում։ Հենց ավետարանի քարոզչությունը նաև կարելի է դիտարկել եւ անվանել ուխտի առաջարկ։ Աստծո կողմից ուխտի առաջարկ, պայմանիկ առաջարկ։ Արի եւ պայմանագիր կնքի Աստծո հետ։ Եվ դա ուղղված է բոլոր մարդկությանը, բոլոր մարդկանց եւ ձեզ էլ։ Եվ դուք պիտի բնականաբար դրա վրա մտածեք եւ որոշում կայացնեք, որովհետեւ դրանից է կախված ամեն մեկից հավիտենական ապագան, թե ինչ կլինի մեր հավիտեն, մենք ինչպիսին կլինենք, որտեղ կլինենք, ինչ վիճակի կարժանանանք հավիտենության մեջ։ Եվ ես կուզեմ հիշեցնել, որ Աստված ընդհանրապես Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ Աստծո պատմությունն է կարելի ասել, Սուրբ Գիրքը ներկայացնում է Աստծուն որպես ուխտեր կապող։ Նա ուխտ կապեց օրինակ անհատների հետ, օրինակ, եթե հիշում եք Նոյի հետ ուխտ կապեց, նշանն էլ դրեց, չէ, հիշում եք, կապեց Աբրահամի հետ ուխտ, եւ այլ եւ այլ։ Եվ տեսնում ենք եկավ պահ, որ նա մի ոչ թե անհատի, արդեն մի ամբողջ ժողովրդի հետ ուխտի մեջ մտավ։ Հիշում եք, Եգիպտոսում Աբրահամի սերունդ հանդիսացող Աբրահամից սերված, ծնված առաջացած ժողովուրդը կոչվում էր Իսրայել, Եգիպտոսում գերության մեջ էին։ Ովքեր 5 տակարանը կարդացել են, պատմությունը գիտեն, ինչպես հայտնվեցին այդ գերության մեջ։ Եվ Աստված այցելություն արեց, կարճ եմ պատմում, եւ նրանց հանեց Եգիպտոսի գերությունից։ Եվ նրանք ճանապարհ ընկան Եգիպտոսից անապատների ճանապարհով, ճանապարհ ընկան դեպի այն երկիրը, որը Աստված անվանում էր կաթ եւ մեղր բխող երկիր, Քանանու երկիր, այսինքն օրհնված երկիր էր դա։ Իր բնական հնարավորություններով ապրելու համար մեծ օրհնություն ունեցող երկիր էր։ Եվ ճանապարհին անապատում Աստված այսպիսի մի բան արեց, եթե հիշում եք, նա պատվեր տվեց Մովսեսին, որպեսզի կոնկրետ ձևերով եւ կոնկրետ չափերով խորան պատրաստվի եւ նաեւ խորանի մեջ լինող առարկաները, օբյեկտները պատրաստվի։ Սեղան կար, տապանակ կար եւ այլ տարբեր բաներ։ Խորանը ինքը վրան էր, մի քանի մասից բաղկացած, սրբության սրահ էր կոչվում, մյուսը սրբության սրբոց սրահ էր կոչվում, այսպես։ Եվ տեսնում ենք Աստված կանչեց նաև Մովսեսին եւ Մովսեսի միջոցով ժողովրդին տվեց իր իրավունքի պատվիրաններ, որոնցով մարդը պիտի հասկանա ու զանազանի ինչն է համարվում անիրավ եւ մեղավոր գործ եւ հեռու մնա դրանից։ Եվ երբ որ ժամանակը եկավ, Աստված նաեւ խոսեց Մովսեսի հետ եւ Մովսեսի միջոցով այդ ժողովրդի հետ ուխտի մեջ մտավ, ուխտ դրեց։ Եթե հիշում եք, վրաները կանգնեցրեցին, խորանը կանգնեցվեց, հետո զոհը կատարվեց, Մովսեսը խոսեց Աստծո ուխտի պայմանների մասին, որովհետև բնականաբար, եթե Աստված ուխտ է ստեղծում, պայմանագրային կապի մեջ է մտնում մարդու հետ, նա չի ուզում, որ մարդը չիմանա ինչ է ստորագրում, կոպիտ ասած։ Ոնց որ այսօր շատ ժամանակ բերում ասում են նոր պայմանագիր է, լույսի պայմանագիրն է։ Ես իմ քանի թերթ կամ մտնում եմ բանկ պայմանագիր են, չէ՞ ստորագրել բանանում։ Ես իմ իշքան մանր տառերով են որ գրած, որ նորմալ չկարդան, չէ՞։ Մենակ այնքան որ շատ ժամանակ մարդիկ ստորագրում են, բայց որտեղ ստորագրությունը, այնտեղ ոնց որ ասած իրանց հաստատումը, որ հաստատեցին, համաձայնվեցին այդ պայմանների հետ։ Աստված ուզում է որ մարդը իմանա եւ Մովսեսի միջոցով խոսվեց, ներկայացվեց դա, ժողովրդի առաջին կարդացվեց օրենքը, կարդացվեց պահանջները Աստծո, խոսվեց նաեւ որտեղ ուխտը պայմանագիրը երկկողմանի է։ Մի կողմում կանգնած է ժողովուրդը այդ Իսրայել, մյուս կողմում Աստված։
խոսվեց ժողովրդի պայմանների, պահանջների մասին, ժողովրդից պահանջվող բաների մասին ըստ պայմանագրի նա ինչ պիտի անի, խոսվեց նաև Աստված ինչ պատասխանատվություն է վերցնում այդ ժողովրդի համար իր վրա, ինչ պիտի անի, ինչ օրհնություններ, պաշտպանություններ եւ այլը պիտի կատարվի։ Եվ դրանից հետո երբ որ ժողովուրդը ոնց որ ամեն ասեց, այդ զոհի արյունը որպես ուխտը հաստատելու նշան, զոհի արյունը սրսկվեց, այդպես ասում, եւ ժողովրդի վրա, եւ այդ ուխտի պարագաների վրա, ասենք այդ խորանի վրա, եւ խորանի եղած օբյեկտների առարկաների վրա եւ այլը, եւ դրանով ուխտը հաստատվեց։ Սա ուղղակի ես հիշեցրեցի, թե ինչպես եղավ առաջինը։ Բայց հետաքրքիր է, որ Սուրբ Գիրքը ներկայացնում է, հատկապես երբ որ Եբրայեցիս թուղթն են կարդում, նամակը Պողոսի այնտեղ մանրամասնությամբ ներկայացնում է, ինչու չբավարարեց Աստծուն այդ առաջի ուխտը, չէ՞ որ ինքն էր կենքել վերջապես, չէ՞ որ ինքն էր ուխտի պայմանները, ոնց որ ասած, ձևակերպել եւ ներկայացրել այդ ժողովրդին, բայց միևնույնն է իր կողմից ձևակերպված եւ իր կողմից էլ հաստատված ուխտը չէր բավարարում Աստծուն, եւ դա պատահական չի, որ անվանվեց հին ուխտ, որովհետեւ պիտի գար նոր ուխտը նաեւ, եւ այդ երբ որ կարդակ Եբրայեցիս թուղթը, այնտեղ ներկայացնում է ինչն էր Աստծուն չբավարարող այդ ուխտի մեջ, ինչ պակասություններ ուներ այդ ուխտը, որ հնացավ եւ եկավ պահ, որ պիտի փոխվեր։ Եվ դրա մեջ մտնում էր օրինակի համար տարբեր բաներ, թեկուզ այն ժողովրդի տեսակետից, ընդգրկունության տեսակետից, ովքեր կարող են ընդգրկվել այդ ուխտի մեջ։ Տեսնում ես, չէ, այնտեղ ներկայացված էր մի ժողովուրդ, եւ մնացած ազգերը այդ ուխտի մեջ չկային։ Բայց Աստված ոչ թե ազգերին է նայում, Աստված նայում է իր ստեղծած մարդուն, մարդ, թե այդ մարդը որ ազգից է, էական չի, բոլորն էլ նույն թանկն են, նույն գին ունեն, նույն Աստծո պատկերով ստեղծված են։ Եվ Աստված եթե ծրագիր ունի, ոչ թե մի ժողովրդի համար ունի ծրագիր, մի ազգի համար ծրագիր ունի, եւ այդ ազգին հատուկ տեղ ու նշանակություն պիտի տա, չէ, այդպես չի։ Ինչպես գուցե ոմանք այսօր ինչ որ մի ազգից են եւ պարծենում են, մենք հատուկ ազգ ենք։ Մեզ Աստված հատուկ աշկերով է նայում, այդպես չի։ Հենց թեկուզ որ նայում ենք այն գինը, որ տվեց Աստված մարդկանց փրկելու համար, բոլոր ազգերից մարդկանց փրկելու համար, այդ գինը նույն գինն է, նույն բարձր գինն է, կատարյալ գինն է, աստվածային գինն է, Քրիստոս Աստծո որդին Աստված մարդացավ եւ գին դառավ մարդկության փրկության համար։ Այդ գինը տրվում է թե կներեք Աֆրիկայում բնակվող որևէ սևամորթի օրինակի համար, թե Եվրոպայում բնակվող որևէ ազգությանը, թե Հրեաստանում բնակվող որևէ իսրայելցուն։ Այդ նույն գնով են նրանք փրկվում ու գնվում։ Իսկ սա էլ ցույց է տալիս, որ Աստծո մոտ ազգը, ցենց ասած, առանձնացված ու կարևորված չի, այլ մարդը, անհատը։ Թեպետ ինքն է, Աստված ինքն է ստեղծել ազգերը, դա իր կարևոր նշանակություն ունի։ Բայց երբ որ այս հարցին ենք անդրադառնում, արդեն ասում ենք, Աստված մարդու փրկիչն է, ոչ թե այսինչ ազգի փրկիչն է։ Եվ գիտենք, որ հին ուխտը, նորից եմ ասում, չէր ընդգրկում մնացած ազգերին։ Մի ազգ։ Այնուհետև տեսնում ենք, որ հին ուխտի զոհաբերությունները չեն իրականացնում Աստծո ծրագիրը ամբողջությամբ։ Աստված որոշել է երկրի վրայից, մարդկությունից, իր ստեղծագործությունից ընդհանրապես վերացնի մեղքը։ Մեղք եւ նրա հետևանքները ամբողջությամբ։ Բայց Սուրբ Գիրքը ասում է զոհերի, ցուլելի, նոխազների այդ զոհաբերությունները, որ արվում էր, որ հին ուխտի հենց պայմանի մեջ էր մտնում, որ անեին, երբ որ մեղքի արծ կար, բայց դրանք չեն վերցնում մեղքը, չեն վերացնում մեղքը։ Դրանք գուցե դառնում էին քավություն, որ այն պատիժը հարվածը, որ պիտի գար մարդու վրա, այդ ոնց որ ասած, այդ մահը իրականացվում էր զոհի վրա, եւ մարդը այդ մահվան հարվածից էր ազատվում, բայց մարդու էությունն ու ներքնաշխարհին դա չէր կպնում, չէր առնչվում, չէր փոփոխում, բայց մենք գիտենք մարդը իր մեղավորությունը, որ ոնց որ ասած մեղավոր կյանքով ապրելը մարդու բխում է, գալիս է ինչից, իր ներքին էությունից։ Քանի որ մեղավոր բնություն ունենք, մեղավոր ցանկություններով, մեղավոր հակումներով, մեղքի ձգտում ունենք մեր էությունը, մեղքի հավանություն ունի եւ ոչ թե արդարության, դրա համար էլ մեղանչում ենք։
Քանի որ ունենք մի բնություն, որ տկար է արդարություն գործելու հարցում, չի կարող, անկարող է, չկա այդ ուժը իր մեջ, դրա համար էլ չենք դիմանում, մեղանչում ենք։ Բայց զոհաբերությունները չէին առնչվում դրան, չէին կպնում դրան։ Այդ հարցը չէին լուծում, այդ հարցը մնում էր բաց։ Դա Աստծուն չէր բավարարում։ Դրա համար դա կոչվեց ժամանակավոր ուխտ, մինչև որ կգա ուղղության ժամանակը, այդպես է ասում։ Եվ ուրիշ պատճառներ էլ կան, տարբեր, հենց Սուրբ Գիրքը պարզ ներկայացնում, ասում է, կար մի վայր, այդ տաճարում, ավելի ճիշտ հետագայում դա տաճար դառավ, խորանում կոչվում էր Սրբության սրբոց։ Սա բուն Աստծո ներկայության տեղն էր, որտեղ որ Աստված ներկա էր գտնվում, իջնում էր եւ ոնց որ ասած խոսում էր Մովսեսի հետ եւ ժողովրդի հետ, եւ ասում է, այդ Սրբության սրբոցի ճանապարհը փակ էր, չնայած զոհեր էին անում, զոհաբերություններ էին անում, բայց դրանով չէր բացվում այդ ճանապարհը։ Տարին մեկ անգամ եւ այն էլ միայն քահանայապետը զոհի այրունով կարող էր մտնել այն տեղը, որտեղ համարվում էր բուն Աստծո ներկայության վայր։ Մնացածները իրավունք չունեն, եթե մտնեին կհարվածվեին։ Այսինքն Աստծո այդ մեկացած լինելը, իսկ Աստվածը տենց է մարդուն ստեղծել, հիշեք, Աստծո ծրագիրն ու նպատակը, իմ պատկերով, մեր նմանությամբ ինչ մարդ ստեղծենք։ Ինչու համար արդեն ասեց իրան նման ու իր պատկեր ունենա, ինքը ուզում է մարդը ամբողջությամբ մեկ դառնա իր հետ։ Մեկացած ամեն ինչով, պատկերով, կյանքով, անգամ տեղանքով, որտեղ կբնակվի այնտեղ Աստծո ներկայությունն այնտեղ հենց բնակվի։ Էս Աստծո ծրագիրը, Աստված դրանով է բավարարված։ Նա ստեղծեց մարդը, որպեսզի նրանով ուրախանա, որպեսզի զվարճանա, որպեսզի ապրի նրա հետ միասին, ձուլվի նրա հետ կյանքով։ Սա Աստծո ստեղծած մարդու վրա եղած իր նպատակներից է։ Բայց հիմա սրբության սրբոցը փակ է, ասում է։ Չի կարող մարդը մտնել Աստծո այդ բուն ներկայության տեղը։ Այն էլ մի հոգի, այն էլ տարին մեկ անգամ, այն էլ զոհի այրունով։ Սա հին ուխտի հնարավորություններն էր, էդ էր այդ հնարավորությունը, զոհերի այրունը այդքան էին կարում անային։ Եվ ահա, այսինքն էլի բաներ կան, կարող եմ ես էլի թվարկել բաներ, որ ցույց են տալիս, որ իրոք այս հին ուխտը, որ թեկուս դրվեց, թեկուս Աստված ձևակերպեց դրա պայմանները եւ Աստված առաջարկեց ու կապվեց այդ պայմանը, բայց դա ժամանակի պատճառով, իրավիճակի պատճառից ելնելով չէր բավարարում Աստծուն, մինչև որ Քրիստոս կգար, մինչև որ կկապվեր Աստծո սրտի ուզած ուխտը, պայմանը կկնքվեր եւ այդ պայմանի մեջ եղած, ասենց ասած, պարտավորվածություններն ու օրհնությունները կիրագործվեր, դա կլներ Աստծո ուզած, իսկ սա ոչ։ Եվ տեսնում ենք, որ այո, Քրիստոսի համար դեռևս չեկած նաև խոսում է, որ նա լինելու է նոր ուխտի դեսպան։ Նոր ուխտի դեսպան։ Մաղաքիայի մարգարության մեջ կարդում ենք երրորդ գլուխ առաջի խոսքը, այսպես է խոսքը ասում, ահա ես ուղարկում եմ իմ դեսպանը, որ ճանապարհ պատրաստե իմ առաջին, եւ հանկարծակի է գալիս իր տաճարի մոտ այն Տերը, որին դուք որոնում եք, եւ ուխտի հրեշտակը, որին դուք հավանում եք։ Ահա նա գալիս է, ասում է զորած Տերը։ Այստեղ երկու դեսպանի մասին խոսած, ասեմ ձեզ, որ ուշադրյակ։ Ասած ահա ես ուղարկում եմ իմ դեսպանը, որ ճանապարհ պատրաստե իմ առաջին։ Մենք գիտենք դա ով էր, Հովհաննես Մկրտիչը։ Նա դեսպան եղավ, Քրիստոսից առաջ եկավ եւ սկսեց գործել եւ պատրաստել Քրիստոսի համար ճանապարհ, այսինքն պատրաստել մարդկանց, որ երբ որ Քրիստոսը գա, ընդունվի Քրիստոսը մարդկանց կողմից։ Բայց նաեւ ստեղ երկրորդ դեսպանի մասին խոսած։ Հանկարծակի է գալու իր տաճարի մոտ այն Տերը, տեսեք, տաճարի Տերն է գալու, այսի արդեն մարդու մասին չի խոսում սովորական, տաճարի Տերը ով էր, Աստված, հանկարծակի է գալու իր տաճարի մոտ այն Տերը, որին դուք հավանում եք, և ուխտի հրեշտակ, որին դուք որոնում եք, և ուխտի հրեշտակը, որին դուք հավանում եք, ահա նա գալիս է, ասում է զորած Տերը, ուխտի հրեշտակ նաև այդ տաճարի տիրոջը անվանեց։ Այո, Քրիստոսը դեսպան, հրեշտակ նշանակում է դեսպան, դա ծառայությունից ստացած անուն է, ուշադրություն դարձրեք։ Ոմանք հենց Եհովայի վկա կոչվածները այս պահը վերցնում են, խառնում են
եւ սխալ մատուցում են, որ մարդկանց խափեն, ասեն, տեսեք, Հիսուսը մնացած հրեշտակների մեջ նման մի հրեշտակ է, ուղղակի գլխավոր հրեշտակն է, այդպես են ասում։ Իբր թե ստեղծված մեկը, բայց հրեշտակ անունը ուշադրություն դարձրեք, դրվում է պաշտոնի բերումով, ոչ թե ստեղծագործության կամ էության ինչ-որ պատճառով։ Այսինքն, ինչ եմ ուզում ասեմ, այդ հրեշտակ դեսպան անունը դրվում է ծառայություն ընդունած անձի վրա։ Մարդն էլ կարող է հրեշտակ կոչվել, Աստված էլ կարող է հրեշտակ կոչվել, երկնային են էակները, որոնք Աստծու կողմից ստեղծված ծառայում են, նրանք էլ կարող են հրեշտակ կոչվել, երբ որ նրանք Աստծուց դրվում են հատուկ ծառայության մեջ, հատուկ ձևով ուղարկվում են, որ հրեշտակ են կոչվել են երկնային էակները, նրանք հատուկ ուղարկված են փրկության հոգիներին մարդկանց ծառայելու համար, դրա համար են հրեշտակ կոչվել։ Նրանք ուրիշ անուն էլ ունեն, տեղ կա ասում սերովբե, այդ սերովբե նաև հրեշտակ անվանում։ Երբ որ նա հատուկ բան ստացավ, պաշտոն, ծառայություն, առաջադրանք, որ Աստծուն ծառայի, նա դառավ դեսպան Աստծո, ուղարկված Աստծո, պատգամաբեր Աստծո։ Ինչ-որ մի բան անողը կարևոր։ Դրա համար Հովհաննես Մկրտիչն էլ կոչվեց հրեշտակ։ Ոչ թե նա դառավ են երկնային էակների էություն ունեցող մեկը, եւ չէ, նա սովորական մարդ էր, բայց այդ ծառայության պատճառով դեսպան է կոչվում։ Այդպես է նաև օրինակ մեր առօրյայում էլի մարդիկ կան, որոնք երբ որ օրինակի համար Հայաստանի Հանրապետության կողմից հատուկ ծառայություն պիտի իրականացնեն, ասենք եվրոպական մի երկրում, ներկայացուցիչը պիտի լինեն Հայաստանի Հանրապետության, չեն կոչվում դեսպան։ Իսկ նրանց վրա հատուկ ծառայություն է դրվել, դրա համար դեսպան կոչվեց, եթե ծառայություն չդրվեր, իրենք դեսպան չէին կոչվի, հասկանալի է։ Այդպես է նաև Աստծո խոսքի մեջ։ Եթե Քրիստոսին անվանում է այստեղ, տաճարի տիրոջը անվանում է ուխտի դեսպան, հրեշտակ, այո, հրեշտակ, դեսպան, այսինքն, այդ է նշանակում, ներկայացուցիչ, ուղարկված, դա այն պատճառով, որտեղ նա ուխտի հետ կապված հատուկ առաջադրանք պիտի իրականացներ Սուրբ Եռամիասյան կողմից որոշված, նա էր դա իրականացնելու։ Եվ ինչու է նա կոչվում դեսպան, որ իրականության մեջ, որովհետև իրականության մեջ տեսնում ենք, Քրիստոսը հենց դառավ Աստծո Եռամիասյան այն անձը, որը հատուկ Աստծուց ուղարկվեց, Աստված Աստծուն ուղարկեց, որպեսզի ժողովրդի մեջ նոր ուխտի համար գործ իրականացնի։ Նա առաջի հերթին սա խոսի նոր ուխտի մասին, ինչ է դա իրենից ներկայացնում։ Նայեք, հին ուխտը Մովսեսի միջոցով խոսվեց, չէ՞։ Մովսեսը բերեց, խոսեց, բայց նոր ուխտը Աստված մարդուն չտվեց, որ մարդկանց միջոցով, օրինակ, ինչպես օրինակ Մովսեսին տրվեց, Մովսեսն էլ փոխանցեց, նոր ուխտը այդպես չեղավ։ Աստծո Եռամիասյան անձերից մեկը երկինքը թողեց, եկավ երկիր այդ ուխտի համար։ Նա դառավ ուղարկված Եռամիասնությունից, նա դառավ Աստծո դեսպանը, ուխտի դեսպանը։ Եվ գիտեք, Տեր Հիսուս Քրիստոսը ինչ որ խոսում էր, ներկայացնում էր, հենց ուխտից էր խոսում, լավ իմացեք։ Եթե ասում էր Երանի այս բաներին կամ ասում էր օրինակի համար գրված է այս բանը սենց արեք, օրինակ տեղ կա Տիրոջը հարցնում էին կամ ինքն էր ասում։ Գրված էր օրինակ աչքի տեղը աչք, չէ, ատամի տեղը ատամ, բայց ես ասում եմ ձեզ։ Եվ շարադրում էր նոր բան, չէ։ Այսինքն Տերը էս էր ուզում ասել, հին ուխտում էսպես էր, այն ուխտը, որ ես եմ բերել, Աստված հիմա պիտի նոր կապի, դրա մեջ սենց է պայմանը արդեն։ Այսինքն հին ուխտի շատ պայմաններ չէր բռնում նոր ուխտի պայմանների մեջ։ Գրված էր ասում է, սիրիր քո ընկերոջը, ատիր քո թշնամուն, հին ուխտի պայմաններ, չէ։ Բայց ես ասում եմ ձեզ, սիրեցեք ձեր թշնամիներին, աղոտ քարեք եւ այլ, հիշում եք, էսի արդեն նոր ուխտի պայման է։ Կամ որ խոսում էր, ով որ հավատա ինձ, ով որ հավատա իմ ու ինձ ուղարկողին, հավիտենական կյանք ունի։ Էսի նոր ուխտի խոստումն է։ Նոր ուխտի մի խոստում է։ Ով որ հավատա, ով որ ընդունի ինձ, Աստծո որդի կլինի, Աստծո ժառանգորդ կլինի։ Այսինքն որոշություն դասեք Քրիստոսի խոսքը, ավետանի խոսքը։ Երկու կարգի խոսք կարելի է բաժանել, երկու կարգի մեջ դնել։ Մի կարգը պահանջներ են, մարդկանցից պահանջներ, չէ, այս արեք, այն արեք, այն արեք, գրված է այս Աստծո կամքը արեք։ Երկրորդ կարգը խոստումներ են, չէ, ձեզ այս կլինի Աստծո կողմից, այս կտրվի, այս եւ նայում ես հիմնականում
ժառանգություն, Աստծո ունեցվածք, որ Աստված որոշել է ուխտը ընդունողներին տալ, ժառանգորդներ դարձնել։ Աստված ինչ ունի չունի, այդ երկրորդ ուխտի պայմանը Աստծո կողմից է սա, ես ինչ ունեմ չունեմ, որոշել եմ ձեզ տամ։ Դուք դառնաք իմ, ասենք ասած, ժառանգորդները, իրավաբանորեն ասենց հաստատված այն անձը, որին ես փոխանցելու եմ իմ ունեցածը, որին ես տալու եմ իմ ունեցածը։ Պայմանները, որ խոսում էր, ասեցի, դա արդեն այն պայմաններն է, որ մեզ է վերաբերում, ինչ անենք մենք, այսինքն ուխտի մեջ մեզ ներկայացվող պահանջներն են։ Եթե դու ուխտի մեջ ես մտնում, քեզանից ինչ պահանջ է ներկայացում, ինչ պիտի դու անես, վերջապես դա պայմանագիր է։ Իսկ եթե Աստված է ուխտի մեջ երկրորդ կողմը, ապա նա ինչ պիտի անի, նա ինչ է որոշել։ Եվ Քրիստոսի խոսքը, այո, հիմնականում որտեղ որ նայեք, այս ուխտի խոսքն էր։ Կամ պահանջ, սա արեք, կամ խոստում, սա պիտի լինի Աստծո կողմից ձեզ որպես ձրի նվեր, օրհնություն։ Եթե պահեք, այսպես էր։ Դրա համար նա կոչվեց, այո, նա է դեսպանը Աստծո, նա է այն անձը, որը եկավ թելադրեց եւ եկավ ներկայացրեց նոր ուխտի պայմանները, երկկողմանի, եւ մարդու հետ կապված, եւ Աստծո հետ կապված։ Ով ինչ պատասխանատվության տակ է մտնում, ասենց կոպիտ ասած պատկերավորել համար, ստորագրելով այդ ուխտը։ Բացի դրանից, որ ուշադրություն եք դարձնում, Սուրբ Գիրքը հետաքրքիր է։ Տիրոջ համար 3 անուն է տալիս, ուխտի դեսպանը ասում, հետո նաեւ ասում է ուխտի երաշխավոր, եւ երրորդ անունն էլ ուխտի միջնորդ։ Սրանք տարբեր են իրարից, լավ իմացեք։ Սրանք ամեն մեկը իրենց նշանակությունն են, դրա համար այս անունով Տերը անվանվել է։ 7:22-ում Եբրայեցիս թղթի։ Ես կարդամ ուղղակի ձեզ համար, խոսում է Տեր Հիսուս Քրիստոսի մասին, որ ինքը քահանայապետ դառավ, Մելքիսեդեկի կարգի պես, հավիտենական քահանայապետ եղավ այդ ուխտի համար, եւ ասում է, այնքան ավելի ազնիվ ուխտի երաշխավորը եղավ Հիսուսը, այսինքն Հիսուսի մասին ասում է, նա եղավ մի ազնվագույն, մի կատարյալ ուխտի երաշխավորը։ Ինչ է նշանակում լինել երաշխավոր։ Այսինքն մեկը, որը երաշխավորում է, պատասխանատվություն է վերցնում իր վրա, որ այդ բանը կկատարվի։ Այդպես չի, երաշխավոր լինել է դա նշանակում։ Օրինակ մարդ կա, օրինակ, գիտեք, այսօրվա շատ տարածված մեր երաշխավորության մասին, որ նաև չարիք է դառնում, մեկը փող է վերցնում պարքով, մեկ ուրիշն էլ նրա համար ինչ է դառնում, երաշխավոր, այսինքն ես պատասխանատու եմ այս հարցում, երաշխավորում եմ, որ այս մարդը, որ վերցրել է, ինչ կանի, կվերադարձնի։ Եթե չվերադարձնի, ես եմ պատասխան տվողը։ Գիտեք, այդպես երաշխավորություն կա։ Դերոշ խոսել ասում է, այդպես բան մի արա, որտեղ կգան անկողին տել, տակիցդ կհանեն, կտանեն, գործ չունեք։ Այդպիսի բան ասում։ Բայց ես ներկայացուցի, որ հասկանանք։ Հիմա Տեր Հիսուս Քրիստոսը նոր ուխտի երաշխավորն է։ Այսինքն, որ այդ ուխտը իրոք կիրականանա, կկատարվի, նա է երաշխավորում, գարանտը, ռուսերեն ասած, որ կկատարվի։ Ուշադրություն դարձեք, հետաքրքիր է խոսում օրինակ Եբրայեցիս թղթի 9-րդ գլխի 15-ից 17 խոսքը։ Ես մի բան ասեցի, այս ուխտի պայմանները սրանք են։ Աստված մեզանից պահանջում է հավատալ Տեր Հիսուս Քրիստոսին, այս է ուխտի պահանջը մեզանից, ընդունել նրան քեզ Տեր ու Փրկիչ, հնազանդվել նրան։ Աստված իր կողմից խոստանում է, երբ որ դու այս պայմանը կկատարես, ինքն էլ իր պայմանը կկատարի, քեզ հավիտենական օրհնություններ կտա, քեզ իր ժառանգորդ որպես իր ժառանգությունը կտա։ Այդ ժառանգության խոստումները բազմաթիվ են, ասում է հրեշտակները կուզեին մի փոքր հասկանան, տեսնեն, ասում է այդ իրանց քիչ է տրված։ Ինքան փառավոր օրհնյալ են, հավիտենական օրհնություններ, Աստծո ժառանգորդ դառնաս, Աստծո ունեցվածքի կրողը։ Սա է ուխտի պահանջը, եւ որպեսզի դա իրականանա, Հիսուսը երաշխավոր կանգնեց, ասեց, ես եմ երաշխավորը, որ դա կլինի։ Եվ ինչպես դա կատարվեց, ես կուզեմ Եբրայեցիս 9-րդ գլխի 15-ից 17 խոսքերը կարդամ, ասում է. սրա համար նա նոր ուխտի միջնորդ է, որ երբ որ մահը եղավ այն առաջի ուխտի ժամանակում գործված հանցանքների քավության համար,
խոստմունքը առնեն հավիտենական ժառանգության կանչվածներ, այսինքն նայա որ իրոք մի այնպիսի բան արեց, որը հնարավորություն է ստեղծում իրավաբանորեն, իրավացիորեն իրոք Աստծո ունեցվածքը որպես ժառանգություն անցնի այս ուխտը կապողների վրա, կապողների անցնի, նրանց սեփականությունը դառնա։ Հիսուսն է այդ երաշխավորը։ Միայն նրա կատարած գործով է դա երաշխավորված եւ իրավաբանական ուժը ստանում։ Եթե այդ ուխտը, ասենք ասեմ, օրինակ ասենք ասեմ, երբ որ մի բան կա, մի ուխտ է կնքվում, մի պայմանագիր, մինչև որ այդտեղ ստորագրություն չդրվի, մինչև այդտեղ անգամ պեչատ չդրվի, չէ, մեր լեզվով ասած կնիկ, այդ բանը պայմանագիրը ուժի մեջ չի մտնում եւ իր ասենց ասած գործողությունը չի իրականացնում։ Բայց երբ որ կնքվում է պայմանագիրը, այսինքն ստորագրվում է համաձայնությունը երկու կողմերի կողմից, եւ որպես դրա հաստատման նշան դրվում է կնիկ, պեչատ, չէ, այն ժամանակ դա ուժի մեջ է, վայ նրան, որ հանկարծ խախտես, պատասխանատու է դառնում։ Իսկ մինչև չէր պատասխանատու չի դառնում։ Աստված Քրիստոսի այրունով կնքեց այս ուխտը։ Այսինքն իրավաբանական ուժ է ստանում, սկսում է գործել այն պայծ, երբ որ այդ պեչատը դրվում է։ Դա Քրիստոսի այրունն է, գրված է, օրինակ Մատթեոս 28-րդ գլխում, որ կարդում եք 26-րդ գլխում, այսպիսի ուղղակի ես հիշեցնելու համար եմ ասում 26-28-ում։ Տերը երբ որ ընթրիքներ ասում, ասեց. «Սա է իմ այրունը նոր ինչի ուխտի»։ Սա պեչատն է, կնիքն է։ Կնքելու, հաստատելու միջոցը Քրիստոսի այրունն է։ Ինչու ատկա, այսինքն երբ որ Քրիստոսի այրունը թափվեց, այդ ժամանակ կնքվեց դա։ Քանի Քրիստոսի այրունը չէր թափվել, դա իրավաբանական ուժ չուներ եւ գործողությունը դրա հետեւում չէր իրականացվելու։ Քրիստոսի այրունով դա եղավ։ Այսինքն երբ որ Քրիստոս ասում է ես երաշխավոր եմ, հենց սա էլ նաեւ նկատի ունի, բայց ոչ միայն սա։ Այսինքն ինչ նկատի ունի, որ ես պիտի մեռնեմ եւ այդ մահվան հենց թավ խորհրդանշող ներկայացնող այրան միջոցով պիտի հաստատվի կնքվի այդ ուխտը եւ ուժ ստանա այդ ուխտը։ Առանց դրա ուժ չի ստանա։ Այո, նա է դառնում երաշխավորը։ Բացի դրանից հետաքրքիր բան է ներկայացնում։ Ասում է մենք ասացինք, որ խոստմունքն առնեն հավիտենական ժառանգության կանչվածները, որովհետեւ որտեղ որ կտակ կա, հարկավոր է որ կտակարարի մահը մեջ մտնել, որտեղ կտակը մեռնելուց հետո է հաստատ։ Նա երբեք զորություն չի ունենա, քանի դեռ կտակարարը կենթանի է։ Շատ դարձեցիք, էսի փաստ է, էս իրականությունն է, որ այսօր էլ կյանքում, սովորական մարդու կյանքում գործում է։ Եթե մեկը ունի ժառանգության կտակ է կազմել եւ ուզում է իր ունեցածը որևէ մեկին ժառանգեցնի տա, քանի դեռ ինքը կենթանի է, այդ կտակ կազմողը, այդ ժառանգությունից ոչինչ այդ ում վրա որ ուզում է ժառանգեցնել տա, ոչինչ չի տրվում նրան, իրանն է դեռ, իրանն է, նրանը չի։ Բայց հենց որ կտակ կազմողը, կտակարարը ինչ արավ, մեռավ, բացվում է ժառանգությունը, չէ, հաստատվում է եւ այդ մարդուն տրվում է այդ ամեն ինչ ինչ որ կտակի մեջ կա։ Աստված որոշել էր ասինք այս ուխտով, որպիսի ինչ կիրականանա, ժառանգություն ստանան, նորից կարդամ, որպիսի խոստմունքն առնեն հավիտենական ժառանգության կանչվածները։ Ժառանգությունը խոստմունք է դեռ չի տրվել։ Ժառանգությունը, որ պիտի Աստված խոստացել է տա, գրած է ուղղակի, ներկայացված է այդ կտակի մեջ, որպես այդ պայմանագրի մեջ, որպես Աստծո պարտավորվածություն, բայց դեռ չի տրվել։ Ինչ է ասում, որպեսզի դա իրավաբանական ուժ ստանա եւ իրոք այդ կտակին մասնակցող մարդիկ ստանան Աստծոց այդ ժառանգությունը, ժառանգաբանի կտականողի մահն էր պետք։ Եվ Հիսուսը իրոք, գիտեք, որպես Աստված, Աստծո ներկայացուցիչ մեռավ։ Աստված է ժառանգություն տվողը, աստվածային ժառանգություն պիտի տրվեր, պիտի ժառանգություն կտակողը մեռներ։ Բայց գիտեք, Աստված չի մեռնում, հավիտենական է։ Դրա համար Աստված մարդացավ, բայց մարդու մեջ լինելով մնաց նաև ինչ, կատարյալ Աստված, եւ Աստված Քրիստոս, այսինքն մեռավ, Աստծո որդին, որ մարդ էր դառել, մարդու որդի մեռավ։ Կտակ անողը մեռավ։ Եվ հենց այդ պայծ ուժի մեջ մտավ կտակը։ Եվ այդ պայծ իրական դառավ, որ այդ ունեցվածքը, Աստծո ունեցվածքը
իրավաբանորեն, իրավացիորեն, արդարացիորեն ոչ ոք չի կարող դրա դեմը կանգնել, պիտի անցնի նրանց, ում վրա կտակված է այդ ժառանգությունը։ Աստծո հավիտենական ժառանգությունը պիտի անցնի, խոստումները պիտի անցնեն, այո, կտակի մեջ գրվածներին, այսինքն ուխտի մեջ լինողներին։ Ուրեմն իրոք Հիսուսը տեսնում ենք ինչա, երաշխավոր է։ Եթե Տերը իր այդ գործը չկատարեր, այդ բանն էլ ուժի մեջ չէր մտնի, ոչ կտակը, ոչ բանը կհաստատվեր, երկկողմանի այդ պայմանագիրը ուխտը եւ ոչինչ չէր լինի։ Դրա համար Տերը երաշխավոր է, նաեւ Տերը երաշխավոր է մարդու համար էլ։ Ուշադրություն դարձրեք։ Ինքը Աստծո կողմից երաշխավոր կանգնեց, բայց մարդու կողմից էլ ինչ որ ձևով, ինչ առումով։ Աստված ոչ միայն Քրիստոսի կատարած գործը ոչ միայն ազդում է, որպեսզի Աստված իր խոստումները իրականացնի։ Ես մինչև այդ հիմա խոսում եք այլ ասել դրա մասին, որ Աստված իր խոստումները իրավացիորեն, իրավաբանորեն հիմնավոր ձևով իրականացնի, այլ նաև որ մարդը կարողանա այդ պայմանագրի մեջ մնա։ Տեր Հիսուս Քրիստոսը երաշխավոր է մեզ համար էլ, այս առումով, որ մեզ համար ինչ որ պետք է, որ մենք վերջնականապես գնանք, հասնենք այդ օրվանը եւ այդ խոստումը ստանանք, այդ ժառանգությունը ստանանք, Տերը որ երաշխավորում է իմ կողմից, իր կողմից, ինչ որ պետք է մեզ համար կանի, որ հասցնի այդ օրվան, փառք Աստծուն։ Որտեղ հնարավոր է մարդը դժվարությունների հանդիպի, հավատքի կարիք ունենա, եւ այլ շատ բաների կարիք ունենա, խոչընդոտներ հաղթահարի, մինչեւ հասնի այդ օրվանը, որտեղ չի տրվել դեռ ժառանգությունը։ Տերը երաշխավոր է իր կողմից։ Ուրիշ բան է մարդը թողնի այդ կտակը, մարդը քանդի այդ կտակը, կները կտակ չէ, այդ ուխտը, պայմանը քանդի իր կողմից։ Ոչ թե որովհետև ասենց ասած ինչ որ մի դժվարություն պատճառ եղավ, այլ որտեվ ինքը իր որոշումը փոխեց։ Այդ է այլ բան է, բայց երբ որ մարդը չի փոխում իր որոշումը, հաստատ է իր ընտրության մեջ, Տերը երաշխավոր է քո հաստատ ընտրության վրա, որ պիտի օրհնի քեզ, զորացնի քեզ, ամեն չար բանից ազատի քեզ եւ հասցնի այդ օրվանը։ Դու ստանաս խոստացված կտակը, խոստացված ժառանգությունը, փառք Աստծուն։ Դրա համար ենք մենք հավատքով դուրս եկել համաշխարհային իշխանությունների, սատանայի համաշխարհային ծառաների ու զորությունների դեմ, որ մենք մեզ նայենք ոչինչ ենք նրանց առաջին մեր մարդկային կարողությունով ուժով, բայց մենք ինչու ենք հակառակվում իմանալով որ դա Աստծուն հակառակը, Աստծու կամքին հակառակը, մնում ենք Աստծո խոսքի մեջ, հակառակվում ենք այդպիսի ուժերին, որովհետև հավատում ենք Հիսուսն է մեր երաշխավորը, նա սրանցից էլ կանցկացնի, նա սրանց դեմ էլ հաղթություն մեզ կտա, նա մեզ կհասցնի երկնային արքայություն, փառք Աստծուն, նա երաշխավորն է բանի, ինչպես ասեցինք, նոր ուխտի։ Եթե դու այդ ուխտի մեջ ես, ուրեմն երաշխավոր ունես քեզ համար։ Մեկը որ քո համար ամեն բան անելու է, ոչ թե քո փոխարեն, քո համար, քո հետ, զորացնելու է, ուժովցնելու է, հաստատելու է, քո թշնամիներին քեզ ոտքերի պատվանդանա, ոտերի տակ է դնելու, հասցնելու է երկինք, փառք Աստծուն, այո դե, նա երաշխավորն է։ Եվ վերջապես ասում եմ նա ինչ է, միջնորդն է։ Այսինքն նա մեկն է, որը ինչ արեց, մեզ համար միջնորդություն արեց Աստծո մոտ, որ մեր համար այդ պայմանագիրը կնքվի։ Մենք անարժան էինք, մենք բարկացրել էինք Աստծուն, մեր գործերը մեզ հակառակ էր, մենք ամեն օր էինք բարկացրել Աստծուն։ Եվ որպեսզի մենք արժանանանք Աստծո այդ շնորհին, նրա հետ այդ օրհնյալ պայմանի մեջ մտնենք, նոր ուխտի մեջ մտնենք, Քրիստոսը ինքը դառավ միջնորդողը, մեզ ներկայացնողը։ Գիտեք, նա հաշտեցրեց մեզ Աստծո հետ։ Նա հաշտեցրեց, խաղաղեցրեց մեզ Աստծո հետ եւ մեզ իր անունի պատճառով արժանի դարձրեց, որ Աստված մեզ ընդունի, մեր հետ պայման կապի եւ մեզ հետ հավիտենական խոստումներ խոսի մեզ համար։ Իր անունի պատճառով ասա, Աստծո մոտ Քրիստոսը բարձր է, պատվական է, մեծ է, շատ մեծ է եւ հենց նրա անունի պատճառով ումը որ նա բերեց ընդունվեց Աստծո կողմից։ Մեզ բերեց, ահա նրանք ընդունվեցինք, որովհետև մենք հավատացինք, որովհետև մենք ընդունեցինք Քրիստոսին, Աստված էլ մեզ ընդունեց Քրիստոսով եւ մեզ արժանի դարձրեց այդ փառավոր խոստումներին, Աստծո ժառանգորդ է լինես, Աստծո ընտանիք եւ Աստծո ունեցվածքի տեր։
Հանուն Քրիստոսի սա արեց, որովհետև մեջտեղ ընկածը, ասենց ասեմ, մեջտեղ եկածը, միջնորդողը, բարեխոսողը, մեզ ներկայացնողը Քրիստոսն էր, ընդունվեցինք։ Ոչ մեկ չէր կարող մեզ ներկայացնել եւ մենք ընդունվեինք Աստծո մոտ։ Չկա տես մարդ, որ այդ արժանիքը ունենա։ Եվ պատահական չի, երկրորդ Կորինթացիս երկրորդ գլխում խոսում այս մասին, որ Աստծո բոլոր խոստումները այո եւ ամեն են, այսինքն Աստված ինչ որ խոստացել է կանի միայն Հիսուս Քրիստոսում է։ Նա որ Հիսուս Քրիստոսով է եկել, նրան ում համար միջնորդ Հիսուս Քրիստոսն է կանգնել իր եւ Աստծո միջև եւ բարեխոսում, նա կարժանանա Աստծո ամենին եւ այոյին, այսինքն օրհնյալ խոստումներին։ Առանց նրա չէր կարող կնքվել այս պայմանագիրը, այս օրհնյալ պայմանագիրը, չէր լինի, դες բան չկա։ Իսկ ով որ հանկարծ այդ պայմանագիրը քանդում է նոր ուխտի, գիտեք, Սուրբ Գիրքը խոսում է մարդկանց մասին, որոնք ուխտազանց եղան, այսինքն ուխտը զանց արեցին, ուխտը մեջտեղից հանեցին, ել չեն իրանց պայմանը չեն կատարում, թողեցին Քրիստոսի հավատքը եւ հնազանդությունը, բնականաբար քանդվեց ուխտը, Աստված արդեն պարտավորված չի, որպիսի նրանց հասցնի այդ ախոստացված երկնային արքայությանը։ Նրանք ոչ թե մենակ ուղակի զրկվեցին երկնային արքայության այդ բարիքներից, հավիտենական Աստծո ժառանգությունից, նաև նրանք մեծ բարկություն են բերում, ավելի մեծ բարկություն, քան եսիմ չարություններ, գողություն ու շնություն անողները։ Նրանք ասում ես Եբրայեցիս թղթում կարդում ենք, կարդամ ձեզ համար ուրեմն 10-րդ գլուխ 28-31 խոսքերը ասում է մեկը որ Մովսեսի օրենքը անարգում էր, խոսում է հին ուխտի մասին լը։ Առանց ողորմության 2-3 վկաների խոսքով մեռնում էր։ Էլ որքան ավելի կարծում եք սաստիկ պատժի կարժանանա նա, որ Աստծո որդուն ոտի տակ կոխեց եւ ուխտի արյունը պիղծ համարեց, որով նա սրբվեց եւ շնորհքի օգուն նախատեց։ Տեսնում եք, ասում է սաստիկ բարկության կարժանանա, բայց ինչ արեցին։ Աստծո որդուն անարգեցին եւ ուխտի արյունն էլ ոտի տակ դրեցին։ Ավելի ճիշտ ուխտի Աստծո որդուն ոտի տակ դրեցին, ուխտի արյունն էլ ինչ արեցին, անարգեցին։ Աստծո մոտ որդին իր եւ նրա թափած արյուն, այսինքն նրա կատարած գործը շատ թանկ է, կատելապես թանկ է եւ վայ նրան, որ կմտնի ուխտի մեջ ու կքա այսպես ոտատակ կտա այդ ամեն ինչը, որպես թե ոչ մի բան։ Կարելի է հանգիստ քանդել անցնել, էլի։ Վերջապես շատ դեպքերում մարդիկ, երբ որ մի պայման են կապում, պայմանը պահում են նաև շատ հաճախ այս պատճառով։ Այս մարդն է իմ համար բարեխոս է, այս մարդն է իմ համար միջնորդ է, ամոթ է ես չկատարեմ։ Ես այս մարդուն եմ ամոթա պարտանում, սենց ասած։ Եվ շարունակությունը սենց բան ասում, որովհետև գիտենք նրան, որ ասեց իմն է վրեժխնդրությունը, ես հատուցում կտամ, ասում է Տերը։ Եվ դարձյալ, թե Տերը կդատե իր ժողովրդին, նայեք ընդհանրապես չի խոսում, իր ժողովրդին, այսինքն ուխտը զանցանողներին։ Սարսափելի բան է կենթանի Աստծո ձեռքը ընկնել, այո։ Սա Աստծո մոտ այս ուխտը շատ թանկ է, պատվաբեր է, մեծ է, որովհետև Քրիստոսի արյունով է կնքվել, այդ գնով, այդ չարչարանքով, Աստծո որդու չարչարանքով, մահով է կնքվել, եւ դնես հեչ անես էդի, եւ նրա միջնորդությամբ է հաստատվել։ Նրա շնոր անունի պատճառով ենք մենք մտել այդ ուխտի մեջ, եւ ասում եմ, վայ նրան, որ կխախտի եւ կընկնի դրա պատճառով Աստծո որդու ձեռքը։ Այսինքն ես ինչ եմ ուզում ասեմ, ես խոսեցի այդ օրհնության մասին, որ մեծ հավիտենական օրհնություն կա դրա մեջ եւ առաջարկն էլ կա Աստծոց։ Հիմա էլ ես որ խոսում եմ, Աստծո առաջարկ եմ դզանում, որ ուխտի մեջ մտնեք Աստծո մոտ հետ, ովքեր որ այդ ուխտի մեջ չեն, իսկ ովքեր այդ ուխտի մեջ են, ավելի զորանան ու հաստատ լինեն իրենց ընտրության վճռականության մեջ, բայց էսա նաեւ գուզեմ որպեսի հասկանաք խորապես ինչա ձեզանից պահանջում եւ նաեւ ինչա Աստված ձեզ խոստացել եւ նոր ձեր որոշումը կայացնեք։ Ոնց որ ասած այսպես է, էլ Տերը արել, գիտեք ոնց արել։ Աստված ուխտի համար ամեն ինչ կատարել է, Քրիստոս զոհվեց եւ այլը։ Փաստաթուղթը, սենց պատկերավոր ալնելու համար եմ ասում, փաստաթուղթը երկկողմանի պայմանագրի պատրաստված է, մեջը գրած է պայմանները, ով ինչ պատասխանատվություն է իր վրա վերցնում,
տակը դրված է Աստծո ստորագրությունը Աստծո կողմից, կնիքը դրված է։ Մնում է մենք ստորագրենք եւ դա ուժի մեջ մտնի։ Բայց այս ստորագրությունը պատասխանատվություն է, նոր կարդացինք ինչ պատասխանատվություն է։ Բայց սրանով չեմ ուզում վախեցնել, որովհետեւ եթե մևնա մարդը չմտնի Աստծո ուխտի հետ, մեջ մնա ասենց ասած առանց ուխտի, ինքը նշանակում է իրեն զրկում է ամեն ինչից, որովհետեւ այդ ուխտով է ամեն ինչ տրվում։ Եթե ուխտ չկա, ոչինչ էլ չկա։ Իհարկե բացի նրանց համար կարող ենք ասել, որոնք որ անգիտակից են, օրինակի համար իրանց խելքը չի բավարարում, թեկուզ տարիքով չափահասն, բայց մտավոր օրինակ խնդիրներ ունեն, կամ էլ թե չէ երեխա են, որոնք հնարավորություն չունեն էսի կշռադատեն, հասկանան, գիտակցեն եւ նոր իրանց որոշումը կայացնեն, դրանք առանց ուխտի են փրկվում Քրիստոսի շնորհքով։ Նրանց տրվում է այդ օրհնությունը։ Բայց գիտակցող, հասկացող մարդու առաջ դրվում է եւ բան անում, ասենց ասած առաջարկվում է։ Աստված օրհնի, որ բոլորդ այդ ուխտի մեջ գտնվեք եւ այդ խոստումներին հասնեք։ Հիսուսն էլ երաշխավոր է, որ այդ խոստումներին հասնեք։ Իսկ ովքեր մտել են այդ խոստումների մեջ, թող չվախենան, այս տենում ենք զորանում են Աստծո թշնամիները, համաշխարհային իշխանություն են գրավում, պետություններ են գրավել, բելի զորքն է էսի, էլի հասկանում եք։ Բելի զորքը զոհարացել է, որ Քրիստոսի դեմ է։ Բայց միևնույն նրանք ոչինչ են, արդեն Քրիստոսի խաչի գործով իր իշխանությունը հաստատել է։ Ամեն իշխանություն Տերը ասեց ինչ արել, ում տրվեց, ինձ տրվեցավ։ Տրվել է, ոչ թե նոր պիտի տրվի։ Սրանք ուղղակի ապստամբներ են Տիրոջ դեմ, Տիրոջ իշխանության ձեռք բերած, հաստատած խաչի հաղթությունով հաստատած իշխանության դեմ, Տերը պիտի գա սրանց հարցերը լուծի։ Բայց մենք, որ այդ շրջապատում, այդ իրավիճակի մեջ ենք ապրում, այդ քաղաքական ոնց որ ասած իրավիճակների մեջ, մենք պիտի չվախենանք, որովհետև եթե ուխտի մեջ ես, Քրիստոսը քեզ համար երաշխավոր է կանգնել։ Քեզ անցկացնելու բոլոր չարիքներից սուտ վարդապետներ կլինեն, սուտ քրիստոնյաներ կլինեն, այսօր հարձակվել են ոմանք եկեղեցու վրա, մարդիկ են ուզում գողանան եւ այլը, բոլորից կանցկացնի Տերը։ Չվախենաս, Տերն է քո զորությունը։ Եվ իր երկնքի արքայությունը կասնի եւ հետնել այդ խոստացվածը կանի։ Անկամ որpիսի մենք ավելի վստահ լինենք, որ իրոք այդպես է լինելու, Աստված Սուրբ Հոգում կնիքով կնքում է դա։ Այսինքն դուք գիտեք, գրավ է տալիս Սուրբ Հոգին, ասում է, մինչև հավիտենական ժառանգության այդ ստացվածքի ստանալը, մի հատ դրանից ավելի մեծ բան է թողել մեր մոտ, որպես գրավի տեսքով, որ մենք հավատանք, որ այդ բանը դա ունենք ստանալիք, իրոք այդ Սուրբ Հոգու ոնց որ ասած Տերը Աստված պիտի գա եւ պիտի մեզ տա այն ինչ որ մեզ խոստացել է, գրավա թողել Սուրբ Հոգին, Աստված իր անձը գրավա թողել մեր մոտ, որ մենք հավատանք, դու խոստում ունես ու կստանաս անպայման, հավիտենական ժառանգություն ունես, փառք Աստծո սրա համար։ Աստված օրհնի, կուզեմ որպեսզի մենք աղոթք անենք, շնորհակալ լինենք Քրիստոսից, Աստծուց, որ մեզ համար այս հնարավորությունը ստեղծել է, այս նոր ուխտի մեջ մտնելը եւ խնդրենք Տերը օրհնի մեզ, որ մենք ասենց ասած համոզված ձևով ընդունենք, ասում է ով որ սրտով հավատում է, չէ, որ Աստված Քրիստոսին մեռելներից հարություն տվեց եւ բերանով դավանում է Տեր, նա ինչ կանի, ասում է նա կփրկվի, այսինքն այո, հենց սա է, քո կարելի ասել ստորագրություն դնելը այդ ուխտի պայմանագրի մեջ, այդ նշանակում է սրտով հավատաս եւ բերանով դավանես Հիսուսին Տեր ու Փրկիչ։ Աստված օրհնի, որ անեք այս բանը, ովքեր արել են, մատ հզոր երաշխավորի ձեռքերի մեջ են իրենց կյանքը հանձնել, որ կպահի ու կհասցնի իր խոստումներին, փառք Աստծուն, աղոթք անենք։